Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք քաղաքական վերլուծաբան Արմեն Հովհաննիսյանի հետ։ Ողջույն, պարոն Հովհաննիսյան։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում։ Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք անլուծելի ճգնաժամ է Գյումրիում։ Ինչ նկատի ունեք, ինչ ճգնաժամի մասին եք խոսում։ Խնդիր, երբ որ ես դա ասել եմ, դեռ նույնիսկ չգիտեի Մարտուն Գրիգորյանի հայտարարության մասին, նույն օրվա մի քանի ժամ ավելի շուտ եմ ասել, բայց ես մնում եմ նույն կարծիքին, որտեղ ես նկատի չունեի, որ ինչ որ քաղաքագլուխ չի ունենա Գյումրին, կունենա։ Խոսքը այն է, որ դա լուծում չի ճգնաժամի։ Իսկ ինչու՞մ է ճգնաժամը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որպես քաղաքական ուժ, ես չեմ ուզում Սարիկ Մինասյանին վերագրել այդ բացասական ռեյտինգը, ինքը դեռ չի հասցրել կյանքի ընթացքում այդ չափ բացասական ռեյտինգ ձեռք բերել։ Ընդհակառակը, ես կարծում եմ իր անձնական գործոնը բավական ձայն բերեց ԿՊ-ին։ Իրենք առնվազն մի 1/3-ով ավելի քիչ կարող էին ստանալ։ Հիմա խնդիրը այն է, որ բնակչության գյումրեցիների մեծամասնությունը, ընդգծված զգալի մեծամասնությունը ԿՊ-ն չի ուզում տեսնել իշխանության գլուխ։ Չի ընդունում։ Սա մի իրողություն է։ Երկրորդ իրողությունը, որ կա Վարդան Ղուկասյան գործոնը, այստեղ կուսակցությունը թե որով ինքը ընտրվել է, որևէ կապ չունի։ Ասենք կոմունիստական է, թե ինչ որ այլ կերպ է, ասենք լիբերալ է կոչվում։ Կա Վարդան Ղուկասյան երևույթ, որը ունի որոշակի ազդեցություն տարատեսակ Գյումրիում, բայց եւ ունի էլի շատ բարձր բացասական ռեյտինգ։ Նայեք, որևէ մեկի անունը այդպեսի բողոք, խնդիրներ չի առաջացնում զգալի մասի մոտ։ Եվ բայց այդ երկու գործիչները, նու, այսպես ասենք, երկու ուժերը, որպեսզի հավասարեցնենք իրար, ամենապոպուլյարն են։ Սա շատ պատային իրավիճակ է։ Եթե ընտրվում է Սարիկ Մինասյանը որպես քաղաքապետ, ճնշող մի զգալի մաս առնվազն գյումրեցիների համարում է իրեն խաբված, գցված, իրենց ձայնը չլսվեց, իրենք ԿՊ-ին ձայն չտվեցին, բայց էլի իրենք են, ուրեմն սրանց դեմ խաղ չկա, ուրեմն ժողովրդավարությունը սուտ է եւ այլն։ Սա մի ճգնաժամ է։ Եթե Վարդան Ղուկասյանն է դառնում, հա, էլի խոսակցությունները, որ կրիմինալը վերադառնում է, բայց 18 թիվը ուր էր, միթե նորից վերադառնում ենք նույն կետին։ Միայն կրիմինալը չի, այն ամեն ինչ վերագրվում է Վարդան Ղուկասյանին, հա, գյումրեցին ինչ ասոցիացիաներ ունի, մեծ մասը գյումրեցիների Վարդան Ղուկասյանի հետ։ Եվ այս խնդիրը անլուծել է այն առումով, որ ասենք զորօրինակ Մարտուն Գրիգորյանի հետ առաջարկած սխեման անցնում է եւ Վարդան Ղուկասյանը դառնում է քաղաքապետ։ Այդ սուր է մնում, սուր է մնում։ Ասենք ինչ որ այլ սխեմա է աշխատում, այն սխեմաները, որի մասին անդադ ակնարկում են միջ կառավարամերձ ուժերը, հա, եւ դառնում է Սարիկ Մինասյան, ինչը ճգնաժամը լուծում է, ոչ, գյումրեցիների բացարձակ մեծամասնությունը զգալու է ֆրուստրացիա, բողոք, դժգոհություն, արհամարհված է իրենց զգալու, եւ ամենակարևորը, սա ամենավտանգավորը, դա օտարումն է։ Դա բերում է օտարման պետական կառավարումից, տեղական ինքնակառավարումից, Հայաստանի Հանրապետությունից ընդհանրապես։ Այն բանը, որ մենք ունենք մի զգալի չափով բնակչություն Հայաստանում, որոնք այն աստիճան օտարված են Հայաստանի Հանրապետությունից, որ նույնիսկ չեն հետևում դրա, չեն հետևում դրա ինստիտուտների աշխատանքի բարելավմանը, նաև նրա արդյունք է, որ 35 տարի, կներեք, թքած են ունեցել իրենց կարծիքի վրա, իրենց քվեի վրա, իրենց ձայնի վրա։ Պարոն Հովհաննիսյան, ճշտեմ, օտարում նշանակում է ձեր նկատի ունեք հիասթափություն, անտարբերություն։ Անտարբերություն, նույնիսկ ընդհանուր մինչև մերժում, այսինքն ծայրահեղ ձևը օտարման, դա քաղաքագիտական եւ հոգեբանական տերմին է, որը շատ տարածված է, եւ կան բազում ուսումնասիրություններ, թե ինչ է բերում, նույնիսկ այլընտրանքային տերմին է օգտագործում, կոմունիկացիոն կապի խզում օտարման հետ զուգահեռ։ Այսինքն դա կարող է բերել, այս եւ բերելու է գյումրեցիների մի զգալի մասը, իսկ դա բերելու է արտագաղթ, դա բերելու է ոչ կայուն սոցիալական վիճակ, դա բերելու է ընդհանրապես ոչ ստեղծարար, ոչ աշխատանքային մթնոլորտ։ նվազագույն վնասներն են։ Գյումրին ունեցել է, գյումրեցին ունեցել է այլընտրանք ընտրության ժամանակ եւ հիմա չի կարողացել օգտագործել։ Դա կարևոր չի, պետք չի մեղադրել գյումրեցիներին։ Ուրեմն այդ այլընտրանքները այնքան էլ լավը չեն, եթե նույնիսկ եղել են։ Ամենահեշտը հիմա, քանի որ քսենոֆոբիան, այլատյացությունը հայերեն ասած, դարձել է կառավարման կարևորագույն գործիքներից մեկը ԿՊ-ի կողմից։ Հիմա ինչպես արցախցիների հանդեպ ատելություն էր սերմանվում եւ մինչեւ այսօր սերմանվում է, անդադ մենք ինչ որ դրա հետ կապված միջադեպեր ենք ունենում, հա, դրսևորումներ, հիմա էլ սկսել են գյումրեցիների վրա քար գլորել, եւ ես ոչ միայն որպես այսպես գյումրեցու սերունդ, գյումրեցի դրան դեմ եմ, այլ սկզբունքորեն դեմ եմ, կապ չունի, դա իջևանցին է, գյումրեցին է, արցախցին է, ոչ թե պետք է մեղադրել տեղացիներին, այլ հասկանալ ինչու քաղաքական համակարգը 2020 թվականին, 18 թվականից 7 տարի անց առաջարկեց այն դեմքերին եւ այն ուժերին, որը առաջարկեց։ Ինչու չկար այլընտրանք։ Ու մեր ձեռնտու Վարդան Ղուկասյանի կերպարը ուրացնելու, մեծացնելու, փուչիկի նման փչելու, որպեսզի հակադրվել եւ դրա վրա կարողանալ Կա կարծիք, որ դա փաթաթվեց գյումրեցիների վզով, վզին։ Կամ մենք, կամ անդունդ։ Քայլիստները չեն թողնում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, անկախ թե որտեղ են իրենք ապրում։ Գյումրիում, թե Արտաշատում, թե Երևանում։ Այլընտրանք չեն թողում այն առումով, որ կամ դուք պետք է համակերպվեք, որ մենք վերարտադրվելու ենք, կամ ձեզ սպասում է դժոխք։ Սա ինչու եմ ես այստեղից սկսում, որովհետև այդ ճգնաժամը, դուք ասում եք անլուծելի ճգնաժամ Գյումրիում, որը ասել էիք մինչ արդեն պարզ էր, թե ուժերը ոնց են դասավորվելու, ուժերը պարզ է ոնց վերադասավորվեցին, չնայած մենք դեռ չունենք քաղաքապետ, քաղաքապետի վերջնական անուն, բայց դուք համարում եք, որ անլուծելի ճգնաժամը դեռևս պահպանվում է։ Ես նույնիսկ այդ պահին, երբ որ այդ բացատրությունը տվել եմ, հենց մոտավորապես այնպես եմ տվել, ինչ որ հիմա ասեցի։ Այո։ Այսինքն դա նկատի ունեի։ Նկատի ունեիք դա, եւ այդ ես նորից ասում եմ, ինչու եմ այդ հարցից եւ սկսում եւ այդ հարցի վրա այսքան կենտրոնանում, որովհետեւ դա այն է, ինչ մեզ սպասում է խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Դա այն է, ինչ պլանավորվում է, որ կլինի։ Թե դա կլինի, թե ոչ, ես հիմա չեմ կարող ասել, գործոնները տարբեր են եւ դրական եւ բացասական։ Այդ թվում նույնիսկ Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող գործոններ։ Բայց որ նպատակը դա է, ակնհայտ է։ Նպատակը ունենալ Երևանի եւ Գյումրիի նման կլոնավորված համապետական ընտրություններ։ Եվ դա արդեն այդ ձեր օտարում ձևակերպումը, որ միանշանակ, հիմա նայեք երևանցիների որ մասն է ամեն օր ինչ որ մեքենան փոսի մեջ ընկնելով կամ ինչ որ խնդիրներ ունենալով բարի խոսքով հիշում պարոն Ավինյանին։ Եվ դա տանում է օտարման։ Իսկ տրանսպորտը ինչ ուզում եք ասեք, ցանկացած ոլորտ մատով դնենք։ Եվ գալիս ենք վերջին հարցն էլ այս թեմայի շուրջ, գյումրեցիներին ոչ նրա համար որպեսի մեղադրեն, բայց պարզապես ցույց են տալիս, որ մասնակցությունը ընտրություններին ցածր էր։ Եվ հիմա եկեք դա Գյումրիում ավելի բարձր, քան ԱԺ ընտրություններում։ Գյումրիում, եւ դա դարձավ նաեւ խախտեց հաշվարկները ԿՊ-ի, որ իրենք փաստորեն մենակության մեջ հայտնվեցին իրենց ավագանիում, ունեն մեծ ֆրակցիա, 14 հոգի կունենան, բայց դա բավարար չէ կառավարություն, այսպես ասած, տեղական կազմելու համար։ Եւ այդ բարձր Գյումրիում արդյունքները բավական բարձր են։ Համեմատած խայտառակ մասնակցության Երևանում, դա բավական այսօր բարձր արդյունք է, եւ ես շատ կասկածում եմ, որ այն ցուցակները, որ ներկայացվում են, այն ցուցակային թվերը հայերի, որ ապրում են Հայաստանում, մեղմ ասած, շատ շատ չափազանցված են։ Բարի, շնորհակալ եմ։ Սյունիքում Ռուսաստանը, գիտենք, հիշում ենք, որ անդադ խոսում էր, որ հյուպատոսություն է բացում, այսօր էլ հայտարարեց, կարծեմ Մարիա Զախարովայի հայտարարությունն էր, որ մինչև մայիս արագացված տեմպերեն արդեն բան չի մնացել, պետք է բացվի Ռուսաստանի Դաշնության հյուպատոսությունը։ Ինչ դա ուրախալի է, անուշադրության պետք է մատնենք։ Ոչ մի ուրախալի բան այստեղ լինել չի կարող։ Մենք դրա մասին նաև այս տաղավարում ենք խոսել։ Դա նոյեմբերի 9-ի չարաբաստիկ, նոյեմբերի 9-ի էլ ավելի չարաբաստիկ 9-րդ կետի իրականացման ուղղված քայլ է։ թող այն կառավարությունը, որը համաձայնություն է տրվել Հայաստանի Հանրապետության, հաշվետու լինի իր քաղաքացիներին, որ բազում խնդիրների առաջ մեզ կանգնեցնելով, իբր նրա համար, որ մենք դիմադրում ենք Ռուսաստանին եւ չենք համաձայնվում մի երրորդ կետին, փաստորեն քայլեր է իրագործում, որոնք այդ ուղղությամբ են։ Ինչի համար է պետք հյուպատոսարան միտեղ, որտեղ ռուսներ չկան։ Գյումրիում պարզ է ինչի է պետք։ Դեռ կա այնտեղ բազա, բազան դա մարդիկ են նաև, հյուպատոսարանը պաշտոնապես դա քաղաքական մարմին չէ, դա քաղաքացիների առաջին հերթին տվյալ երկրի քաղաքացիների հյուպատոսական տարածքում իրավունքների պաշտպանությունն է։ Հիմա հարց, քանի Ռուսաստանի Դաշնության քաղաքացի կա Սյունիքում։ Օրինակ իրանցիները պարզ է, որ դա մեր կապի ճանապարհն է, հազարավոր եւ հազարավոր իրանցիներ անցնում են այդ տեղով անընդհատ, նաև մնում են, սնվում են, գիշերակաց եւ այլն եւ այլն։ Այսինքն այստեղ կա բացի քաղաքականից անհրաժեշտություն։ Մեկ կարող է ասել, թե ինչ անհրաժեշտություն կա միտեղ, որտեղ ռուսները չեն գալու իրենց ընտանիքներով։ Նշանակում է, այս կառավարությունը պետք է հաշվետու լինի, թե ինչու է խաբում իր քաղաքացիներին եւ ինչու է տանում փորձությունների, եթե վերջի վերջո որոշել է անել այն, ինչ որ անում է։ Սա շատ վատ բան է։ Սա պաշտոնական մասը, իրավական մասը։ Հիմա խոսենք ռեալ։ Դա պարզ է, որ դառնալու է, ռուսները վերջապես բազում տարիներից հետո, բազում, այսպես ասենք, աշխարհայացքային եւ ազդեցության ապտակներ ստանալով արևմուտքից, վերջը հասկացան soft power-ի, այսինքն փափուկ ուժի նշանակությունը, եւ հիմա բավական էֆեկտիվ այդ փողերը սկսել են ծախսել Հայաստանում, բավական էֆեկտիվ։ Համեմատած են խայտառակության, որ կար ընդամենը 7-8 տարի առաջ, հիմա ծախսում են բավական էֆեկտիվ, եւ դուք այդ էֆեկտը կարող եք տեսնել քաղաքական դաշտում, մեդիա դաշտում, ընդհանրապես հանրային գործունեության մեջ։ Շատերը Գյումրիում ընտրություններն էլ են կապում Ռուսաստանի ակտիվության եւ Ես չեմ մեկնաբանի, բայց հիմա պարզ է, ակնհայտ է, որ մարդիկ սկսել են ավելի էֆեկտիվ ծախսել։ Եվ ինչի վրա պետք է Սյունիքում ծախսի փոխ այդ հյուպատոսարանը։ Հակահայաստանյան, հակահայկական, հակաինքնիշխանական, հակաեվրաինտեգրացիոն եւ տեղն եկած տեղը, երբ որ բանը բանից անցնի, նաեւ հակաիրանական քարոզչության համար։ Իսկ գուցե կանգնած են, որպեսզի Ադրբեջանը այդ հանկարծակի չներխուժի, ինչպես ասում են, տեսեք, Գյումրիում կանգնած են, որպեսզի թուրքերը չներխուժեն։ Սուտ է թե առաջինը, թե երկրորդը։ Ակնհայտ սուտ է, որովհետեւ չկա երկիր մոլորակի վրա մի երկիր, որը այդպես ակտիվորեն խրախուսել է այդ ներխուժումը եւ մինչեւ այսօր էլ փորձում է խրախուսել։ Դա այնքան բացահայտ եւ ակնհայտ է արվում, որ դա նոր խոսում ենք այդ փափուկ ուժի ազդեցության, այդ փափուկ ուժի բենեֆիցիարների, շահառուների խոսույթ է։ Որևէ ինտելեկտուալ պարկեշտություն նվազագույն ունեցող մարդ այդպեսի բան չի կարող ասել։ Սյունիքի հետ կապված Ալիևի վերջին այսպես հայտարարությունները, քանի որ Հայաստանը արգելափակում է, ասում է նա, մեր մուտքը դեպի Նախիջևան, մենք բանակցել ենք Իրանի հետ, կարծես թե նորություն է, գուցե նորություն է, դուք կասեք, դա նորություն է թե ոչ, որպեսզի ճանապարհ մենք Իրանի միջոցով գցենք ճանապարհ միացնող մեզ, եւ Հայաստանը կմնա այդպես փակուղու մեջ։ Ախր Իրանը դրա մասին հայտարարեց, ես արդեն մոռացա դա, շատ վաղուց էր բավական, Իրանը պաշտոնապես հայտարարեց, որ պատրաստ է դրան։ Վաղուց, չէ՞, ամիսներ։ Մի պահ լարումը թուլացավ, հետո նույն ուժով Ադրբեջանը եւ Թուրքիան եւ Ռուսաստանը սկսեցին պահանջել 9-րդ կետի կատարում, ամեն մեկը իր խոսույթով, բայց նույնը, գրեթե նույնը։ Հիմա հարց է ծագում, այդ նոր Իրանի մասին իմացան, իսկ ի՞նչն էր իրենց խանգարում դա ընդունել այն ժամանակ, երբ որ Իրանը առաջարկեց։ Ես գիտեմ ինչը, որովհետև նախ Ադրբեջանի համար դա գործիք է Հայաստանի Հանրապետության վրա ճնշելու եւ կազուս բելին անդադ օդում պահելու, սա մեկ։ Երկրորդը, իսկ ով ասեց, որ Ադրբեջանը շահագրգռված է, որ այդ բեռները անցնեն Իրանի տարածքով, այսինքն Իրանը շատ թե քիչ տեղյակ լինի, թե ինչ է տեղափոխվում Նախիջևան, ով է տեղափոխվում եւ ինչի համար։ Այո, որովհետեւ Հայաստանից Ադրբեջանը պահանջում է, որպեսզի Հայաստանը տեղյակ չլինի։ Իրանից նույնը պահանջել չի կարող։ Հա, ուրեմն դեռ բան էլի, ոնց ասած, բոյրը չի հասնում դեռ։ Ուրեմն իրենք խնդիրներ ունեն դրա հետ։ Եթե իրենք համաձայնվել են, ուրեմն կա որոշակի հանգամանքներ, որոնք ցույց են տալիս, որ ոչ Միացյալ Նահանգները, ի զարմանս իրենց, ոչ Եվրոպան սպասելիորեն եւ առավել եւս Իրանը չեն համակերպվում այդ բանի գաղափարի հետ, միջանցքի։ Ավելին, Թուրքիան ունի այլ պրիորիտետներ եւ հանուն դրա այլ պրիորիտետների պատրաստ չէ այսօր զիջել։ Իրենց համար ստեղծվել է ոչ բարենպաստ կոնյունկտուրա, բայց հավատացնում եմ, մի բան փոխվի դեպի իրենց, նորից սկսվել է նույն։ Եթե նույնիսկ տեսականորեն պատկերացնենք, որ այդ միջանցքը գործում է Իրանում, պատկերացնենք, որ ամեն ինչ ավարտեցին, կարող եմ գռազգալ, որ պահանջները Հայաստանից բացել այդ երկրորդ միջանցքը չեն ընդունում։ Այսինքն ձեռք են քաշել Սյունիքի միջանցքից, չի կարելի ասել, որ իրենց համար սկզբունքային է ոչ միայն Սյունիքում միջանցք ունենալը, Հայաստանի Հանրապետության դիսֆունկցիոնալության ապահովումը։ Իսկ դիսֆունկցիոնալության ապահովելու լավագույն միջոցներից մեկը դա Հայաստանը պարզապես կենդանի մարմնի վրա ճղել։ Դրա համար Ադրբեջանը ամեն բան անելու է, որպեսզի ակտուալ մնա այդ թեման։ Կոնյունկտուրային նկատառումներով մեկ-մեկ իջեցնելու է, մեկ-մեկ բարձրացնելու է եւ այլն։ Պարոն Հովհաննիսյան, այո, Իրանի մասով պարզ է, որ Իրանը արդեն բազմիցս է ասել, չկրկնենք, որ այդ ճանապարհը իր համար կենսական նշանակություն ունի, որ կապված լինի Հայաստանի հետ։ Այսօր իմ հյուրերից մեկի հետ քննարկում էինք Պեկինի, Չինաստանի դիրքորոշումը այդ միջանցքի հետ կապված, քանի որ ոչ ուղղակիորեն, բայց Չինաստանի որոշ հայտարարություններից կարծես թե պարզ է դառնում, որ այ դուք ասեք, ես չձևակերպեմ, դուք ասեք, ինչպես է Չինաստանը։ Ուրեմն նախ այն չինովնիկը, այն կուսակցական աշխատողը, հիշեցի մանկությունս, որը իբր համաժողովում, իսկապես նա կուսակցական աշխատող է, ինչ որ կոնկուրսի բաժնի չգիտեմ ինչ։ Ուրեմն այդպեսի հայտարարություն արա, հերքվել է, այդպեսի հայտարարություն չի եղել։ Դա ադրբեջանական մամուլն է։ Այդ ձևակերպումը չի ասում։ Այո։ Պարզ է, որ Չինաստանը շահագրգռված է Եվրոպական միության հետ։ Այո։ Ունենալ լոգիստիկ կապուղիներ։ Ակնհայտ է։ Եվ ավելին Եվրոպական միությունն է շահագրգռված։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգների միաժամանակ հարձակումը եւ Եվրոպայի ուղղությամբ եւ Չինաստանի օբյեկտիվորեն բերում է Չինաստանի եւ Եվրոպական միության որոշակի մերձեցման, իհարկե չափի սահմաններում, բայց որոշակի մերձեցման։ Եւ չի կարելի Չինաստանի հայտարարությունները, օրինակ, տարանջատել ֆոն դեր Լեյենի այդ Կենտրոնական Ասիայի երկրների հետ այդ կոնֆերանսում խոսույթի հետ։ Սամարղանդում որ ասաց, որովհետև դրա եւ շատ հետաքրքիր մի արդյունք, ֆենոմենալ արդյունք, սա շեղում չէ կարծում եմ։ Ուրեմն Թուրքիայի եւ Ադրբեջանը այստեղ բան պետք է անեն, տեղից վեր թռնեն։ Ուրեմն ֆոն դեր Լեյենի փաստորեն պահանջով այդ Կենտրոնական Ասիայի երկրների հավաքը, որը բացի Տաջիկստանից թուրքական երկրների հավաք է, դատապարտել է թուրքական Կիպրոսի ճանաչումը, առանձին իրենք որոշում են ընդունել, եւ առնվազն երկուսը թե երեքը միանգամից Կիպրոսի հետ, բուն Կիպրոսի հետ դիվանագիտական հենց ավարտից հետո այսինքն ակնհայտ է, որ դա Եվրոպայի պահանջն է եղել, բայց դու պատկերացնում եք Թուրքիան իրեն ինչպես է զգում, որտեղ աշխարհում երկիր մոլորակի վրա, բացի Պակիստանից եւ թուրքական երկրներից, որևէ հույս չկա, որ մեկը կարող է երբևէ Կիպրոսը ճանաչել։ Նույնիսկ Ադրբեջանը ժամանակին ճանաչել է թուրքական հյուսիսային Կիպրոսի մասին է խոսքը։ Հյուսիսային Կիպրոսի մասին, այսինքն ոչ ապօրինի գոյացության, որը չճանաչված պետություն է, օկուպացված տարածքում։ Նույնիսկ Ադրբեջանը, հիշում եք, չէ, ճանաչեց, հետո հետ վերցրեց, որովհետև դա շատ բարդ բան է։ Եվ սա մեծ ցույց է տալիս, որ Կենտրոնական Ասիայի երկրների համար այդ կապը Եվրոպական միություն Չինաստան բերում է ոչ միայն տնտեսական հնարավոր դիվիդենտներ, այլ անվտանգության, որովհետև դա իրենց հնարավորություն է տալիս չինական ճնշումների հանդեպ լինել ավելի կայուն, որովհետև իրենք եւ Եվրոպական միության հետ են Այսինքն ինչ որ չափով Չինաստանն էլ է դառնում իրենցից կախյալ, ոչ միայն իրենք Չինաստանից։ Իսկ սա կարևոր է այդ երկրների ինքնիշխանությունը պահպանելու համար, որովհետև Չինաստանը ինչքան գնում ուժեղանում է, հավակնությունները որքան գնում մեծանում են, դա պարզ է։ Եվ այդ երբ որ Չինաստանի հայտարարություններն եք անում, պետք է նայել այդ կոնտեքստում, եւ Չինաստանն էլ ինքն էլ շահագրգռված է այդպիսի ճանապարհի մեջ։ Չինաստանը հաշվի առնելով Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը եւ այլն, շահագրգռված է Եվրոպայի հետ հարաբերությունների բարելավման։ Իսկ տնտեսական առումով կտրուկ բարելավման։ Հիմա հիշենք արդեն, եթե տնտեսական առումով եք ասում, տեսնենք ինչ է անում Թրամփը։ Երևի բոլորը արդեն տեղյակ են, քանի որ երևի աշխարհում չկա որևէ երկիր, որ չհետևի այդ նորություններին, որ Միացյալ Նահանգները արդեն 125 հա տոկոսով են բարձրացրել ուրեմն մաքսատուրքերը Չինաստանի համար, իսկ մյուսների համար այդ բոլոր 75 թե քանի երկիր, որ ասում է դիմել են մեզ, մենք հարգել են դիմել են, քանի որ հարգել են դիմել են, մենք 10% կանենք, հա, այդպես։ Եվ այսպես գնահատվում է այդ ամենը որպես հենց թիրախավորված Չինաստանն էր փաստորեն խնդրո Ես այդպես չեմ կարծում։ Ընտրությունների ժամանակ իհարկե Տրամպը ասում էր, որ իր թշնամին Չինաստանն է, այստեղ ինքն ու Հարիսը իրար կողք կանգնած լիովին համերաշխ էին։ Պարզապես Հարիսը գտնում էր, որ Չինաստանին իրենք ավելի էֆեկտիվ կարող են տեղը դնել, իսկ Տրամպը ասում էր, դուք ոչինչ չեք հասկանում, ես շատ ավելի էֆեկտիվ տեղը կդնեմ։ Երբ որ փաստորեն Տրամպը որոշեց առնվազն տնտեսական եւ խոսույթի տեսակետից պատերազմ հայտարարել ողջ աշխարհին, բառացիորեն ողջ աշխարհին, ակնհայտ դարձավ, որ հարց ծագեց, որ բա Չինաստանը ուր կորավ, ասենք, այստեղ փաստորեն քո համար ֆրանսիական տնտեսությունը, Իսրայելի տնտեսությունը նույնիսկ նույնն են, ինչ որ Չինաստանի տնտեսությունը եւ այլն։ Դա այնպես չի, որ Տրամպը շատ ազդվեց դրանից, իր համար դա որևէ խնդիր չի, որ իրեն քննադատում են եւ այլն, բայց ընկան բորսաները եւ փաստորեն խոշոր կապիտալը սկսեց բողոքել։ Նույնիսկ իրեն հետ աֆիլիացված խոշոր կապիտալը սկսած Մասկից վերջը, հետո բացահայտվեցին մեխանիզմները, թե ինչպես են որոշվել այդ տարիֆների չափերը եւ այլն, որոնք գիտական, տնտեսագիտական տեսանկյունից մեթոդների հետ որևէ աղերս չունեն։ Դա կարող ենք մենք միասին հիմա նստած մի հատ վերցնել այսպեսի A4 թուղթ եւ հնարել, ինչ որ բանաձևով գրել բոլորի համար։ Ըստ որում պարզվեց, որ հղումը արվել է մի գրքի, որը քաղաքական հրապարակախոսական գիրք է, որը իրավունք ունի գոյություն ունենա, Նավարոյի գիրքը։ Եւ Նավարոն դա զուտ ինքը չի մտածել, որ երբևէ ամերիկյան կառավարությունը դա վերցնելու է գիտություն։ Որպեսզի հետաքրքիր լինի կարդալ, ստեղծել էր այսպես հնարած մի էքսպերտ իր անվան տառերը օգտագործելով եւ հղում է անում այդ էքսպերտին։ Եւ պարզեց, որ այսինքն որ էքսպերտային կարծիք այնտեղ չկա, դա նույն Նավարոն է։ Ինքն էլ ասում է, այո, դա ընդամենը ես հնարք էր, որ գիրքը լավ ծագվի։ Ես որ չգիտեի, որ, հա, բայց ինչ որ գրված է, Նավարոն համարում է, որ ճիշտ է, ինչին համաձայն չի իսկ Մասկը, որը Նավարոյին անվանում է ամենավերջին հայհոյական բառերով։ Իրենց մոտ շատ գեղեցիկ մի հատ երկխոսություն է սկսվել։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Փաստորեն խոշոր կապիտալը արդեն սկսեց բողոքել եւ գնալ։ Ինչի կարևոր է Թրամփի համար, սա մեկ։ Երկրորդը, Ամերիկայում միլիոնավոր եւ միլիոնավոր մարդիկ, տասնյակ միլիոնավոր ոչ հարուստ մարդիկ, միջին խավի, բարձր միջին խավի, ունեն բաժնետոմսեր եւ այլն, թոշակային ֆոնդերում են փողը պահում, դա իրենց համար եկամուտի եւ ապահովագրության մի միջոց է, իրենք մեծ կորուստներ ունեցան։ Այդպիսի ընտանիքի համար 50,000 դոլար կորուստը նույնն է, ինչ որ մեկ այլ միլիարդատիրոջ համար, ասենք, 500 միլիոն դոլարի կորուստը։ Իսկ այդպիսի ընտանիքները արդեն 100 հազարներ են։ Սկսեց կտրուկ ընկնել վարկանիշը։ Եվ ինքը փաստորեն տեսավ, որ Կանադան չի վախենում, ծնկի չի գնում, Եվրոպան ծնկի չի գնում, այնտեղ մի երկու հոգի ձայն կա, օրինակ Իտալիան եւ այլն, որ ավելի կոմպրոմիսային են, իսկ հիմնական խաղացողները Բրիտանիան, Ֆրանսիան, Գերմանիան ասում են, մենք ընդունում ենք մարտահրավերը, եկեք կռվենք։ Ըստ որում Կանադան էլ այն կողմից մեր հետ։ Եւ ինքը ստիպված պետք է հետ գնար, պարզապես դա տրամպյան ոճն է, դա ընդհանրապես պոպուլիստական եւ ցածր ինտելեկտուալ խավերի վրա, ինտելեկտով եւ գիտելիքներով ցածր, երբ որ քո ընտրողը, ընտրողների մեջ դրանք շատ կարեւոր են, դու պարտադիր միշտ պետք է հաղթող լինես։ Դու պարտադիր միշտ պետք է հաղթող լինես, դրա համար ինքը ասեց, թե վախեցան, ես լավություն եմ անում։ Ինքը անձամբ 500 միլիոն դոլար է կորցրել, ինքը անձամբ։ Եթե մի քիչ շատ պրիմիտիվացնենք, իսկ գուցե ինքը ուզեց այդ 500 միլիոնը հետ բերի, որը անձամբ ինքը կորցրել է, եւ երբ որ հայտարարեց, որ հանում է 90 օրով, բորսան սկսեց բարձրանալ։ Այսինքն ակնհայտ է, որ Չինաստանի հետ ինչ ուզում ես արա, բայց գոնե Եվրոպային, Կանադային, բրիտանական համագործակցության երկրներին մի կպի։ Հիմա Չինաստանին ինչ ուզում ես արայով կանգնենք այստեղ եւ նորից հետ գանք։ Դա Ամերիկայում կոնսենսուս է, որ Չինաստան թշնամի է, որ իրեն պետք է տեղը դնել։ Okay, չինացին էլ, Չինաստանն էլ իր քաղաքացիներին ասել է զգուշացեք, այնտեղ ներս Միացյալ Նահանգներ մի գնացեք։ Այդ կետից սկսենք եւ հիմա նորից նայենք։ Դա ինչին է բերում Չինաստանը, Եվրամիություն, հետ ենք բերում։ Չինաստան, Եվրոպա եւ Ռուսաստանն էլ եկեք դիտարկենք։ Չինաստանը ինչ պետք է անի այդ իրավիճակում եւ Թրամփը, որը այդ դուք ասում եք այդ գրքով է ղեկավարվում, այդ գրքի մեջ կար, թե հետո ինչ պետք է անի Չինաստանը եւ ինչպես է Չինաստանը պետք է ծնկի գա, բան է, բայց օրինակ ըստ գրքի, հա? Ըստ գրքի, այո։ Գիրքը հենց այդ ինչպես, եթե չզգամ, Չինաստանի մահն է կոնչում, թե ինչպես հաղթել Չինաստան, հենց դրա մասին է գիրքը։ Չինաստան թշնամի է, այսպես։ Ըստ որում գրողը բավական արդեն տարիքով մարդ է, իր հասուն կյանքի 3/4-ը եղել է դեմոկրատ։ Այս հիմա է հանրապետական։ Այսինքն ինքը որ գրում էր այդ առաջին իր, ինքը մի քանի գիրք ունի, ինքը դեռ դեմոկրատական կուսակցության անդամ է եղել։ Չինաստանը տոտալիտար երկիր է եւ այլն, փորձում է ազատությունը հաղթել, դառել է սովետական միություն 2, մենք պետք է դրան հաղթենք։ Հա, խեղդենք։ Այդ է իր բանը։ Լավ, հիմա տնտեսապես խեղդելու պահին կամ ընթացքում ինչ է անում Չինաստանը կամ ինչ կարող է անել Չինաստանը։ Չինաստանը նախ պետք է ցույց տա, որ չի վախենում, որովհետեւ եթե ցույց տա, որ վախենում է, դա ընդամենը որ ոգևորելու է Թրամփին եւ իր շրջապատին։ Եւ նա ցույց տվեց, ասեց՝ դու բարձրացնում ես, ես էլ կբարձրացնեմ։ Վենսը իրենց անվանեց գյուղացիներ, որ չինացի գյուղացիները պաշտոնապես ասացին, որ մենք գյուղացիական ազգ չենք, մենք գյուղացիներ չենք։ Այսինքն ամեն ինչի պետք է պատասխանել, տակ տալ բակային տրամաբանությամբ նույնիսկ տակ տալ չի կարելի։ Իրենք մեկ են ասում, մենք առնվազն մեկ պիտի պատասխանենք, պետք լինի երկու հատ կպատասխանենք։ Չինացիները եւ մերձենալ բոլոր հակառակորդների հետ։ Մի խնդիր կա, իրենք Ռուսաստանի հետ առանձին էլ շատ մոտ են։ Եւ ավելին ասեմ, եթե Չինաստանի աջակցությունը չլիներ, անդադ ռուսները ասում են, այ եթե չլիներ Արևմուտքը, Ուկրաինա վաղուց կպարտվեր, իսկ եթե Չինաստանը չլիներ, դուք ինչ կանեիք, դա լռում է։ Որը արդեն մասնակցում է, հիշում ենք այս վերջը, դրան էլ հա, երկու ռազմագերի կա չինացի արդեն։ Հա, ինչ կը հիշեցնեմ, որ Կորեայի պատերազմ, որտեղ Չինաստանը շատ ակտիվորեն մասնակցել է, եւ որը երկրորդ աշխարհամարտից հետո ամենաարյունալի պատերազմն է մարդկության պատմության մեջ, Կորեայի պատերազմը։ 2 միլիոն չինացի կամավոր էր կռվում, իբր թե Չինաստանը չէր մասնակցում։ 2 միլիոն չինացի կամավոր է կռվել, կազմակերպված բաներով, այդ ռազմական այդ միավորումներով, հա, վաշտ, գունդ, չգիտեմ, բրիգադ եւ այլն, հրամանատարներով եւ Պեկինից ղեկավարվելով։ Բայց ֆորմալ իրենք ասում են մենք ինչ կապ ունենք։ Հա, եւ պատահական չէ, որ գեներալ Մակարտուրը առաջարկում էր միջուկային հարված հասցնել Չինաստանին, որպեսզի ավարտվի Կորեայի պատերազմը։ Այդ տարիներին այդպեսի բան է եղել։ Հիմա Վաշինգտոնում չհամաձայնվեցին դրա հետ։ Հիմա Չինաստանը Ռուսաստանի հետ մերձենալ, Ռուսաստանը չի հակադրվում դեռ Ամերիկային։ Ռուսաստանը ընդհակառակ իրենց մոտ սիրավեպ է, չէ՞, սկսվում։ Այսօր էլ իրար հետ Չինաստանը պետք է առաջին հերթին բարելավի իր հարաբերությունները այն երկրների հետ, որոնք ամերիկացիների հետ խնդիրներ ունեն։ Իսկ նրանք ամեն օր շատանում են։ Ամեն օր առավոտյան արթնանում ես, մի քանի երկիր ավելացել է ցուցակում։ Եվ այդ երկրները մեղավոր չեն, որովհետև Տրամպը իրենց վրա հարձակվում է իր խոսույթով եւ սանկցիաներով, փաստորեն տարիֆը դա սանկցիա է։ Սրանք էլ պատասխանում են կամ չեն պատասխանում, չէ, որոշում պետք է ընդունեն։ Բայց բոլոր դեպքերում ոնց որ ասում են, հարաբերությունները էլ նախկինի նման չեն լինի։ Սա է իրողությունը եւ Չինաստանը, այո, Եվրոպայի հետ էլ պիտի մերձենա, ում հետ, բրիտանական ամբողջ համագործակցության, իրենք ավստրալիացիների հանդեպ շատ, կներեք, քաղաքականության մեջ երևի այդ բառը չեն օգտագործում, կոզավարի են սկսել իրենց պահել, բայց հիմա ինձ թվում է կմեղմացնեն Ավստրալիայի հետ, կասեն, չէ, մենք Ավստրալիայի հետ խնդիր չունենք, շատ ամեն ինչ նորմալ է, որովհետև իրենց պետք է գտնել շուկաներ, էքսպորտային երկիր, ինքը էքսպորտի վրա է լինում։ Եթե շուկաները նեղանում են, ինքը մեծ խնդիրներ ունի։ Իրեն պետք է գտնել շուկաներ եւ դաշնակիցներ։ Եւ այստեղ է, որ մենք սկսեցինք այս զրույցը Սյունիքից, մեր տարանցիկ ճանապարհներից։ Եւ Չինաստանի մենք դիտարկում ենք, թե Չինաստանը ինչպես է վերաբերում Հայաստանի այդ տարանցիկ։ Ուրեմն ես հիշեցնեմ, որ Չինաստանի ներկայացուցիչը ՄԱԿ-ում իսկ այդպեսի ելույթները միանվագ չեն։ Նույնիսկ հայտարարել է, որ արցախահայության իրավունքների հարցը դեռ լուծված չէ քննարկումների ժամանակ, այսինքն այդ մարդիկ իրավունք ունեն այդտեղ ապրել։ Չինաստանը ունի փորձ, ինքը ունի մողոլական ինքնավարություն, ուйղուրական, տիբեթական, թե ինչպես են ապրում այնտեղ ուйղուրները, մողոլները, տիբեթցիները, դա մի այլ պատմություն է, բայց հիմա տոտալիտար բանն է, տենց երկիր է։ Ուրեմն Չինաստանը այստեղ երկակի բան է, ինքը բացառապես soft power-ի վրա է դեռ Հարավային Կովկասում հենվում եւ մոտակա հեռանկարում միայն կարողանա դա անել, որովհետեւ պետք է առնվազն քո հրթիռները հասնեն Հարավային Կովկաս կամ զորքդ պետք է գոնե 300 կիլոմետրի վրա լինի, նավն էլ բարձրանա սարեր, հա, նավն է բարձրանա սարեր, որովհետեւ դու կարողանաս ձայն հանել, էլի։ Այդ առումով Չինաստանը, եւ ես այդ մի բան էլ ասեմ, Տրամպի ադմինիստրացիան, որը թերագնահատում է soft power-ի ազդեցությունը, միայն այսպես տղայական անմիջական կոնֆլիկտն է ընդունում որպես հարցեր լուծելու միջոցով, հարձակումը կարևոր չի դա խոսքային հարձակում է, թե ինչ որ սանկցիաներ են։ Soft power-ը դա ահռելի ուժ է, ահռելի ուժ է։ Եւ ես համոզված եմ, որ այն soft power-ը, որը այսօր նվազում է կտրուկ Ամերիկայի քաղաքականության պատճառով, մասամբ լրացվելու է նաև չինականով։ Այնպես որ չզարմանաք, որ Հայաստանում մի 2 տարի հետո արդեն լինեն չինական գրանտակերներ։ Ոչ թե առանձին դեպքեր, այլ զանգվածային։ Հիշում եք արևմտյան գրանտերի այդ պատմությունները, այդպես էլ են չինական գրանտակերներ բազում ծրագրերում, որ չինական դեսպանատունը դառնա կարևոր մշակութային, եւ դա ոչ մի Երևանում, բոլոր մայրաքաղաքներում, որովհետեւ իրենք հասկանում են, որ soft power-ը իրենց նպատակներին հասնելու համար շատ կարևոր է։ Եթե Տրամպը դա չի հասկանում, դա չի նշանակում, որ Չինաստանի այդ քաղբյուրոն դա չի հասկանում։ Դա քաղբյուրոն։ Ստամբուլում արդեն մեկնարկել են ռուս-ամերիկյան բանակցությունները, մինչ այդ մենք բոլորս ականատես էինք, համենայն դեպս սոցցանցերի միջոցով իհարկե, ոչ տեղում, Կրիվոյ Ռոգում, թե ինչպես սպանվեցին 18 խաղաղ բնակիչ, 9 երեխա, դեսպաններ, բազմաթիվ երկրների դեսպաններ, հարգելով ուկրաինական կողմի առաջարկը, այցելեցին Կրիվոյ Ռոգ։ Եկեք մի հատ տեսնենք ինչ է կատարվում այս ուղղությամբ։ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան բանակցություններ։ Նախ բանակցությունների մակարդակը շատ ցածր է, նկատի ունեմ պատվիրակությունների ղեկավարների մակարդակը շատ ցածր է, ցույց է տալիս, որ այնքան էլ լավ չեն գործերը, Տրամպը համարյա բացահայտ դա ասում է, որ Ռուսաստանն էլ իրեն լավ չի պահում, բայց քանի որ իրենք այդպեսի գիծ են վերցրել, եթե իրենք մի հատ քննադատում են Ռուսաստանին, 3 անգամ շատ պետք է Ուկրաինային քննադատեն, որովհետև բանը, այդպեսի սա բանն է, այդպեսի ադմինիստրացիա է, այդպես է վերաբերում։ Հիմա կարևորը միայն դա չի, ուրեմն Կրիվոյ Ռոգը ակնհայտ սարսափելի ստոր ահաբեկչական ակտ, որտեվ կասետային հրթիռները ընդհանրապես նախատեսված են ոչ թե տեխնիկա եւ այլն եւ այլն ոչնչացնելու, այլ որքան հնարավոր է շատ մարդուժ։ Իրենց գործողությունը հենց դա է, որ շատ մարդիկ են զոհվում այնտեղ, որտեղ ինքը ընկնում է, որովհետև այդ անջատված մասերը դառնում է ամեն մեկը մահաբեր զենք, իսկ դրանք հազարներ կարող են լինել կամ չգիտեմ ինչքան, ես մասնագետ չեմ, բայց դրանք շատ են։ Սա մեկ։ Երկրորդը բացահայտ սուտը, թե իբր թե կողքի ռեստորանում 80 83 կարծեմ։ 83 80-ից ավել ՆԱՏՕ-ի սպաներ, ուրեմն նայեք, Լիտվայում ավաղ զորավարժությունների ժամանակ BTR ամերիկյան ճահճում, եթե չեմ սխալվում, խորտակվեց, 4 ամերիկացի զոհվեց, ամբողջ աշխարհը գիտի, բոլոր ԶԼՄ-ները լցված են, Ամերիկայում պատվավոր թաղում այդ օդ կրակելով ամերիկյան դրոշով որպես հերոսների, ուրեմն դուք մտածում եք, որ 80 հոգի կարող է զոհվել, կամ 10 հոգի ՆԱՏՕ-ի անդամ երկրների սպաներ, եւ դրա մասին ոչ ոք ոչինչ չի իմանա։ Դա ուրեմն հատուկ այնպիսի սուտ, որը ակնհայտ է, որ սուտ է։ Հատուկ Կրիվի Ռիհ, եթե ճիշտ լինենք ուկրաիներեն, որտեղ որը ծննդավայրն է Զելենսկու, այսինքն անձնական, եւ շարունակում են, էլի այդպեսի մահաբեր հարվածներ են եղել, պարզապես ոչ այդքան զոհեր։ Խաղահրապարակ, խաղահրապարակ, օրը ցերեկով, երբ որ երեխաներ են գտնվել այնտեղ։ Սա ամենա արյունարբու Պուտինի ռեժիմի ամենացինիկ ստոր դրսևորումներից մեկն է, որ ինքը ցույց է տալիս նաև աշխարհին, որ անելու է մեկը ինչ ուզում է, եւ ցույց է տալիս ուկրաինացի ժողովրդին, նայեք, տերորիստի հոգեբանությունն է, որ նայեք Զելենսկին, չէ, ձեր քաղաքից է, տեսեք, չի ուզում մեր քաղաքականություն, չի ուզում հեռանալ, որպեսզի պրոռուսական գործիչ գա, դուք եք տուժելու, ձեր երեխաներն են զոհվելու։ Սա մի իսկապես այդպես վարվում է, ասենք, չգիտեմ, Ալ-Կաիդայի բանը։ Ռուսաստանը վերածվում է մեծ Ալ-Կաիդայի կամ մեծ ISIS-ի, մեծ ահաբեկչական պետության։ Իհարկե, աշխարհը համապատասխան ռեակցիա տվեց, միայն խայտառակություն էր իհարկե ԱՄՆ դեսպանի պահվածքը, որը ցավակցեց զոհերին եւ այլն, եւ ասաց, որ դրանք պատերազմի զոհեր են։ Այ եթե խաղաղություն լինի, այսպիսի զոհեր չեն լինի։ Ուկրաինացիների ծայրահեղ սուր բողոքներից հետո մեղադրեց, մի քանի օր հետո մեղադրեց Ռուսաստանին, ասաց, որ բոլոր դեպքում ռուսներն են դա արել։ Դա սա ոչ թե պատերազմական ինցիդենտ է, այլ ռուսները մեղավոր են։ Բայց աշխարհում դրա մասին համոզելու կարիք չկա։ Ինչ եք կարծում, այս բանակցությունները, այո, դուք ասացիք, որ շատ բարձր բանակցողներ չեն, բարձր աստիճանի փորձ ունեցող բանակցողներ չի ուղարկել Միացյալ Նահանգները այդ բանակցությունների։ Այդ բանակցությունները իրենք միտված են հաջողության, թե պարզապես բանակցություններ են բանակցությունների համար։ Կներեք, որ այսպես եմ ձևակերպում։ Այո, Թրամփը ասել էր, եթե հաջողություն չլինի, ինչպես եւ Իրանի դեպքում կանդրադառնանք։ Սրանք բանակցություններ են, որ ցույց տան, որ Ռուսաստանը չի հրաժարվում, որպեսզի իրենից չպահանջեն Ռուսաստանի դեմ գործողությունների։ Այսինքն ոչ արդյունքին միտված, պարզապես ցույց են տալիս ընթացիկ, որ պրոցեսի մեջ է։ Իրեն փաստորեն, որպեսզի ինքը ինչպես եւ տարիֆների հարցում եւ շատ-շատ հարցերում ձեռնունայն դուրս չգա եւ անհաջողակ։ Այո։ Անգլերեն ասած լուզեր, որպեսզի չլինի, պետք է ձև անեն, որ բանակցությունները շարունակվում են։ Սա չի նշանակում, որ իրենք չեն կարող գալ ինչ-որ համաձայնության, բայց դա չի լինելու Ստամբուլում։ Դա պարզապես օդում պետք է լինի, հետո արդեն բանակցություններում արտացոլում ունենա։ Եվ ակնհայտ է, որ դեմքը պահելու Ամերիկայի համար, ըստ որ Ռուսաստանը կորցնելու ոչինչ չունի։ Դե Գրիգոր Ռոգով դա ցույց տվեց իր վերաբերմունքը։ Դա ցույց է տալիս եւ իհարկե այն երևույթին, որ ուղարկել էին որպես հատուկ դեսպան, Կիրիլ, ազգանունը չեմ հիշում, Կիրիլը հիշեցի, որովհետեւ Ռուբիոն սխալվեց եւ միստր Կիրիլ ասեց։ Ուրեմն այդ միստր Կիրիլը դեմոկրատները, որ այդ մի օրվա մեջ ողջ Ամերիկան ցույցեր կազմակերպեցին, անվանել է դա նարնջագույն հեղափոխություն։ Փորձ։ Այսինքն բան, Տրամպը մերոնքական է, ասում են իրենք։ Մեր արժեքներով ապրող մարդ է, այո, այո։ Իսկ բաները, գլոբալիստները, չգիտեմ ով, դեմոկրատները, ինչպես մեր Պուտինին են ուզում գցել, կամ մեր Էրդողանին, կամ մեր Վուչիչին, կամ մեր Օրբանին, այնպես էլ մեր Տրամպին են ուզում գցել։ Այսպեսի մի հոգեբանություն, ես բան ասեմ, կոռուպցիոներների ինտերնացիոնալ է փորձ, կոռուպցիոներների եւ մարդատիաց ուժերի ինտերնացիոնալ է փորձում ստեղծել Ռուսաստանը։ Այսինքն այնտեղ են արդեն Հյուսիսային Կորեան կա, օրինակ, այնտեղ Չինաստանը։ Այդ Չինաստանի վարձկալները կամ, չգիտեմ, մասնակցել են, դուք համարում եք, վերադառնանք այդ թեմային, որտեղ դա հպանցիկ Ես չգիտեմ, իրենց կարող է, գիտեք, մոտ ասում են 2 միլիոն չինացի է ապրում Ուրալից այն կողմ, Ռուսաստանի դաշնություն։ Հա, գուցե այդպես է։ Կարող է դրանցից են։ Դե դեռ Բայց Չինաստանը այնպեսի երկիր է, որ եթե այդ մարդիկ իմանան, որ իրենք Չինաստան կառավարության հետ խնդիր կունենան, իրենք տնից դուրս չեն գա։ Իրենք ինչ ասեմ, այդ օրը սոված կմնան, եթե դա ուզում է Ջինա Պեկինը։ Այնպես որ այստեղ շատ երկիմաստ սիտուացիա։ Բարի, Իրանի թեման էլ քննարկենք, Հայաստանը եւ Իրանը այս պահին յուրաքանչյուրը իր տարածքում իհարկե, բայց համատեղ զորավարժություններ են անցկացնում, որքան հիշում եմ, հատուկ ուժերի, զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանումների։ Եւ սա պարզապես հիշենք, որ Իրանը եւ Հայաստանը իրար հետ ուրեմն զորավարժություն են անցկացնում, եւ Թրամփի մոտ էր գնացել Նետանյահուն իր մի քանի հարցերով, այդ թվում նաեւ Իրանի հետ հարցներ, եւ Թրամփը, մենք հիշում ենք, ասաց, որ ցանկալի է իհարկե, որ բանակցություններով հարցը լուծվի, գիտակից է պետք լինել, այսպես Նետանյահուն շատ անհանգստացավ, թե ինչ են իրենից սպասում գիտակից լինելու, գիտակից լինելու համար հորդորելով նրան գիտակից լինել, բայց նաև այսօր մենք տեսանք, եթե երեկ մենք կարդում էինք Թրամփի այդ հայտարարությունը, որ պետք է բանակցություններով եւ պետք է գիտակից լինել, պետք չէ սրել հարաբերությունները, բայց այսօր ասաց, եթե ես էֆեկտիվությունը չտեսնեմ բանակցությունների, ես շատ հանգիստ էլ կարող ենք հարվածել Իրանին։ Ինչ վիճակ է։ Նախ հիշենք, որ միջուկային գործարքը քանդվեց հենց Թրամփի օրոք, առաջին իր նախագահության օրոք։ Հիմա խնդիրը այն է, որ այն քաղաքական շրջանակները, որի վրա հենվում է Թրամփը Իսրայելում, եւ Իսրայելի այս կառավարությունը հենվում է Միացյալ Նահանգներում, իրենք մեծ առումով միջուկային գործարքին միշտ դեմ են եղել։ Նույնիսկ դա կնքելու փորձերին են դեմ եղել, բանակցություններին են դեմ եղել։ Եվ առաջին մասը ուղղված էր Նետանյահուին, որ չհամարձակվես խանգարել այդ սկզբին, որովհետև եթե կոպիտ ասած որոշելու կոճակը տան Նետանյահուին, ոչ մի բանակցություն ընդհանրապես չի լինի։ Բայց հաջորդ օրը արդեն երբ որ Նետանյահուի դիմադրությունը արհամարհվում է, հա, ինքը հայտարարում է, բայց չվախենաք, մենք էլի ձեր հետ ենք, եթե իրենք մեզ չենթարկվեն, մենք իրենց կպատժենք, բայց բանակցությունները լինելու են։ Այստեղ պետք է հասկանալ Նետանյահուի դիրքորոշումը, որ չպետք է լինի, բանակցություններ լինելու են։ Թրամփի ադմինիստրացիան որոշել է, որ Իրանի հետ պետք է փորձեն ինչ-ինչ բանակցություններ վարել, որքան էֆեկտիվ կստացվի, չի ստացվի, ես չգիտեմ։ Ինչը որոշակի շրջանակների կողմից, առաջին հերթին Իսրայելում, բայց նույնիսկ Իսրայելում դա բնակության մի զգալի մասը այդպես չի մտածում, ինչպես Նետանյահուն։ Եւ Ամերիկայում, եւ այնտեղ էլ բնակության մի զգալի մասը, այդ թվում հրեական համայնքի մի շատ զգալի մասը, մեծամասնությունը իրականում այդպես չի մտածում։ Գտնում են, որ պետք է ինչ-որ խաղաղության բանաձևեր գտնել։ Ֆիլմերում տեսել ենք այդպիսի իրավիճակներ, երբ որ անդունդի եզրին մեքենան կիսով չափ անդունդի մեջ է, կիսով չափ այստեղ է։ Եթե այդ այսպես դրվագը պրոյեկտավորենք, պրոյեկտենք այս իրավիճակին, դուք կարծում եք մեքենան ավելի շատ դեպի անդունդը գլորվելու տարբերակում է, վիճակում Ես կարծում եմ, որ հիմա զրոյական միջանկյալ Ինչից է կախված այդ մեքենայի հավասարակշռությունը կամ դեպի ցամաք դուրս բերելը։ Թռչնակ մեքենայի որ մասի վրա կնստի։ Ցանկացած, չէ, այդ դեպքում, որը կարող է անսպասելի լինել։ Կարող է անսպասելի լինել, այսպես կոչված սև կարապի էֆեկտ կարող է լինել, որ մենք նույնիսկ չպատկերացնենք, որովհետև չափից դուրս պայթունավանդակ է իրավիճակը։ Ես հիշեցրեցի, որ ուրեմն համատեղ զորավարժություններ են գնում եւ նշված է, որ յուրաքանչյուր Իրանը եւ Հայաստանը, յուրաքանչյուրը իրենց տարածքում։ Փորձենք հասկանալ, ինչու Հայաստանը Իրանի տարածքում չէ այդ զորավարժությունները անցկացնում, ինչ որ տրամաբանական կլիներ, ինչու Իրանը Հայաստանի տարածքում չի անցկացնում։ Հայաստանը ԱՊԿ անդամ է մի կողմից, մյուս կողմից Եվրոպայի եւ Ամերիկայի հետ փորձում է ինչ-ինչ հարաբերություններ ունենալ։ Այո։ Ես չեմ ասում գնում է դեպի Եվրոպա, բան այդ հեքիաթ ասացությունը իհարկե չեմ զբաղվի, կան մարդիկ զբաղվում են։ Դա համարում եք հեքիաթ ասացություն։ Իհարկե հեքիաթ ասացություն է։ Բայց մենք կարող ենք մի ամբողջ թողարկում դրան նվիրել, բայց բոլոր դեպքերում իրենք կախված են այդ հարաբերություններից այս կամ այն չափով։ Այսօրվա Տրամպի ադմինիստրացիայի դա նույնն է, ոնց որ գնալ այս բաժակ ջուրը շփել անձամբ Տրամպի վրա, այսօր Իրանի տարածքում հայկական բանակ մտնի կամ իրանական Հայաստան մտնի, դա մի պատմություն է։ Պատմություն է։ Իսկ բանը պարզ է, որ ցույց է տալիս, որ նույնիսկ ցամաքային պատերազմի դեպքում Սյունիք մտնելու իրավունք ադրբեջանցիները չունեն, ասում է Իրանը։ Այսինքն դա որպես առիթ օգտագործել եւ փորձել մտնել Սյունիք, միաժամանակ հարված են ստանալու նաեւ Իրանից։ Այդքան։ Դուք համարում եք, որ մեր իշխանությունները, ձեր խոսքից եմ վերցրել կամ ձեր հարցազրույցներից մեկից եմ հանել այս ձևակերպումը, որ մեր իշխանությունները դաշնակիցներ չեն փնտրում, բայց կարծես թե մեզ մեղադրում են, որ Ռուսաստանն է մեղադրում, ասում է՝ ես լինելով քո դաշնակիցը ուր ես դես ու դեն նայում։ Եվ դուք ասում եք, չէ, ոչ միտեղ չի նայում, եւ դուք էլ ասում եք հեքիաթասացություն։ Դաշնակցային հարաբերությունները դա հարաբերությունների մեկ այլ որակ է։ Օրինակ, նայեք, մենք Իրանի հետ լավ հարաբերություններ ունենք, բարի դրացիական, բայց դաշնակից չենք։ Իրանը որևէ բանով մեր հետ պարտավորություն չուներ մեր հանդեպ 44-րյայի ժամանակ իրականում։ Այսօր էլ չունի։ Մենք էլ Իրանի վրա հարձակման դեպքում, բացի չեզոքություն պահպանելով եւ մեր տարածքը, ասենք, որևէ գործողության համար չտրամադրելուց, ինչ կարող ենք անել, չենք կարող պատերազմ մտնել, չէ՞, մենք դաշնակիցներ չենք։ Եվ այդ առումով Հայաստանը չունի այս բանի դաշնակից, որտեղ Ռուսաստանը դա ոչ միայն դաշնակից չի, դա հակառակորդ պետություն է, մեղմ եմ ասում, որտեղ դա պետություն է, որը գեոպոլիտիկ կարևորագույն հարցերում Հայաստանի Հանրապետության նկատմամբ ունի թշնամական նույնիսկ նպատակներ։ Կարևորը վերաբերմունք, բան, էմոցիաները, նպատակներ։ Սկսած միջանցք, ինքնիշխանություն, պաշտպանունակություն, տնտեսական զարգացում, աշխարհի հետ կապեր, ամեն ինչում հակառակն է։ Եվ այս կառավարությունը գտնում է, որ Հայաստանի Հանրապետությանը դաշնակիցներ պետք չեն, Հայաստանի Հանրապետությունը պետք է ինտեգրվի այն միջավայրին, այն ռեգիոնին, որում մենք ապրում ենք, որ դա շատ ավելի հեռանկարային, ըստ իրենց, շատ ավելի գիտակից եւ շատ ավելի այսպես չափած ձևած, հաշվարկված ուղի է։ Իրենք դրա մասին ասում են անընդհատ, նաև երևի տարածաշրջանային տրամաբանության մեջ դա նկատի ունեք։ Նիկոլ Փաշինյանը դրա մասին ասում է կանոնավոր, իր շուրջը հավաքված այդ քայլիստները դա ասում են կանոնավոր, ընդཐུպ մինչև արտաքին գործերի նախարար, ընդཐུպ մինչև, որը պաշտոնապես մեր արտաքին քաղաքականությունն է ներկայացնում։ Մեր արտաքին քաղաքականությունը պաշտոնապես երկու հոգի է ներկայացնում, վարչապետը եւ ԱԳՆ-ն։ Մնացածը կարելի ասել կարծիք էր։ Այ Արսեն Թորոսյանին կանչեք, ինքը բազում անընդունելի մտքեր, իմ տեսակետից անընդունելի, լավ, այսպես ասեմ, կասի, այդ սրա հետ, բայց դուք ինքը պաշտոնական չի։ Հա, ինքը իշխող կուսակցության անդամ է։ Կարծիք։ Կարծիք։ Ոչ կարծիք դա միայն Արարատ Միրզոյանն է եւ Նիկոլ Փաշինյանն։ Եվ նույնիսկ իրենց կողմից բազմիցս այդ կարծիքը արտահայտվել է, որ որևէ ռազմաքաղաքական բալանս չի կարող փոխարինել հարևանների հետ բարելավելը, ցանկացած քայլ։ Այս բանի Եվրոպան հեռու է, Ամերիկան հեռու է, Ռուսաստանը հեռու է, Չինաստանը հեռու է, Ավստրալիան հեռու է։ Ազգային ժողովը ընդունեց այդ երկրորդ ընթերցմամբ եւ նախագահը ստորագրեց այդ օրենքը։ Ուրեմն շատ հետաքրքիր բան է, շատ հետաքրքիր տրամաբանություն է։ Իրենք բանակցում են ոչ շատ հաջող իհարկե, անդադ զիջելով եւ այլն, որովհետեւ պարզ է, որովհետեւ հակառակ կողմի տրամադրվածությունը։ Իրենք չեն ուզում Հայաստանի հետ ինտեգրվեն, իրենք ուզում են Հայաստանը ուտեն, իրենք ուզում են Հայաստան չլինի։ Ովքեր։ Ադրբեջանը, Թուրքիան։ Բնական է, որ ասենք իրենք չեն ուզում մեր հետ ինտեգրվել, ինչի համար պիտի ինտեգրվեն։ Բայց մենք ուզում ենք իրենց հետ ինտեգրվել։ Այ մենք ինտեգրված էինք Օսմանյան։ Մենք ասելով մենք Օսմանյան կայսրությունում ինտեգրված էինք մինչև չգիտեմ որ աստիճան, եւ ինչ վերջը Օսմանյան կայսրությունը իր համար ինչ որոշում ընդունեց հայերի պահով։ Լավ, գանք այդ Եվրամիության հետ կապված։ Հա, մի բանը։ Հիմա նայեք, բանակցությունները վատ են գնում։ Փաշինյանը եւ իր շրջապատը շատ լավ հասկանում են, որ այս բանակցությունները իրենք են ռիսկային։ Կոպիտ ասած, մինչեւ մենք ինտեգրվենք, մենք կարող է չլինենք ընդհանրապես։ Եվ իրենց պետք է, դա իրենք անվանում են դիվերսիֆիկացիա, դա էլ իրենց բառերը, բալանսավորված քաղաքականություն։ Իրենց պետք է երաշխիքներ, ինչ են իրենք ասում, ասեն, եվրոդիտորդներ թող լինեն, որ Ադրբեջանը անդադ մեզ չխփի եւ մեզ չմեղադրելով չսկսի ագրեսիա։ Գալիս են եվրոդիտորդներ, ասում են, բայց երբ որ մենք Ադրբեջանի հետ վերջնականորեն պայմանավորվենք, դուք այստեղ գործ չունեք, հավաքում եք ձեր փասափուսակը եւ այստեղից գնում եք։ Նույնը վերաբերում է բոլոր այդ լուծումներին։ Գնում ենք դեպի Եվրամիություն, հա, Ադրբեջան իմացի մենք մենակ ենք, չենք։ Թուրքիա իմացի մենք մենակ չենք, նույնիսկ Ռուսաստան իմացեք մենք մենակ չենք, որպեսզի մեզ չուտեն, բայց եթե դուք մեզ լավ առաջարկ անեք, ամեն օր ճճում է բոլոր անկյուններից, եթե թարգմանենք այդ լեզվի վրա Նիկոլ Փաշինյանը, ապա մենք ռեգիոնում է ճակատագիրը հայ ժողովրդի որոշում, ոչ թե ինչ որ։ Այսինքն Հարավային Կովկասը դա Եվրոպա չէ, ըստ Փաշինյանի։ Այդպես մտածում է Իվանիշվիլին, Փաշինյանը, Ալիևը, Էրդողանը, Պուտինը, իրենք այդպես են մտածում։ Իրենք այդ առումով բացարձակապես նույն գծի վրա։ Բայց նորից եմ կրկնում, ազգային ժողովը երկու ընթերցում։ Դա երաշխիք է, որ մեզ, ոնց են ասում, բանը, ճամփին չուտեն։ Պարզապես այդ դեպի երջանիկ ռեգիոնալիստական ապագա ճամփին չուտեն։ Հետո իրենք են ասում, բանը օգտագործած իրի նման պետք է շպրտեն եւ Եվրոպակայի հետ կապերը եւ Ամերիկայի։ Դա իրենց իդեալն է։ Բանը Մոսկվան փոխարինել Անկարայով։ Սա իրենց թվում է, ես չեմ չափազանցնում։ Եթե մի քիչ իրենք այն ինչ որ մասնավոր խոսակցություններում են ասում կամ իրար մեջ խոսում, մի օր հանդգնեն եւ գան այստեղ ասեն, իրենց թվում է, որ դա շատ խորը գիտակցված, տրամաբանական եւ էֆեկտիվ քայլ է։ Մոսկվան փոխարինել Անկարայով։ Սրա մասին է խոսքը։ Մեր դիտողների գրառումից վերցրեցի մի գրառում, ոչ մի գործնական, ուրիշ ինչ որ իմ հյուրերից մեկի հետ, մեր հարցազրույցներից մեկի տակ գրառում էր թողած։ Ոչ մի գործնական առաջարկ, գրում են այդ դիտողները, մենք չլսեցինք։ Ուրեմն հիմա ձեզ եմ խնդրում, որ գործնական առաջարկ։ Նախ ասեմ, որ երբ որ մարդը կոնկրետ հարթակում, ինչպես օրինակ շատ իմ կողմից սիրված, հարգված Նոյան Տապան հարթակն է, խոսում է որպես վերլուծաբան, իր նպատակը լուծումներ առաջարկելը չէ, իր նպատակը բացահայտել տարբեր երևույթների, իրադարձությունների եւ գործողությունների իմաստները եւ փոխկապակցվածությունը։ Այսինքն դա նույնն է, ոնց որ գնալ քիթ կոկորդ բժշկի մոտ եւ պահանջել ընդհանուր իմունային համակարգի եւ այլն, կամ ասենք կույրաղիկի խնդրի լուծման, այդպես չէ։ Որպես կանոն ես եւ իմ ընկերները այստեղ լինում ենք որպես վերլուծաբան։ Բայց դա չի նշանակում, որ մենք մեր գործունեությունը սահմանափակում ենք միայն վերլուծական գործունեությամբ։ Մասնավորապես Կարեն Սարգսյանը եւ ձեր խոնարհ ծառան հիմնադրել ենք Եվրատիպը, Եվրաատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմ հասարակական կազմակերպությունը, որը այսօր արդեն փորձում է համախոհներ եւ փորձագետներ ներառելով տալ կոնկրետ այն լուծումները, ոչ թե այն ինչ որ ես եմ հիմա մտածում, ես կարող եմ ասել շատ բաներ, թե ինչ սա այսպես, թե ինչպես կարող է Հայաստանը դուրս գալ այս փոսից եւ վերապրել այս փոթորիկները։ Բայց պետք է միանգամից ասեմ, որ անվանումը հասարակական կազմակերպության արդեն մոտավորապես մեր մտքի ուղղությունը ցույց է տալիս ակնհայտորեն, որ մենք դա տեսնում ենք Եվրատլանտյան, իսկ մասնավորապես այսօր արդեն հանգամանքները փոխվում են ավելի շատ եվրոպական ինտեգրացիայի մեջ, որը ոչ միայն տնտեսական գործոն է, ոչ միայն քաղաքակրթական գործոն է եւ այլն, եւ այլն, դա դառնում է մեր աչքի առաջ, դառնում է ռազմաքաղաքական գործոն։ 3-ից 5 տարում Եվրոպան լիարժեք լինելու է աշխարհում գոյություն ունեցող ռազմաքաղաքական միավորներից մեկը։ Այդ աշխատանքները հիմա տարվում են, կա փող, կա պատասխանատուներ եւ կա կամք։ Արևմտյան քաղաքակրթության մեջ, եթե որևէ մեկին տալիս են փող, նշանակում են պատասխանատու եւ դնում են նպատակ, դա արվում է։ Եվ վերջ։ Ի տարբերություն ասիական քաղաքակրթության, որտեղ կարող է հազար մի տարբերակ լինել, կարող է արվի, կարող է չարվի, կարող է խոստում տրվի, խոստումն է, կարող է պրիորիտետները փոխվեն, կարող է, չգիտեմ, ավելի հետաքրքիր բաներ լինեն աշխարհում։ Այդ որոշումը ընդունված է։ Եվ մեծ առումով, ռազմավարական առումով, որտեղ մարտավարական մենք կարող ենք դիսկրետ ամեն հարցը քննարկել, այդ միավորման հետ առավելագույն ինտեգրացիան մեզ հնարավորություն կտա վերապրել ռուսների հեռանալը Հարավային Կովկասից, որը մեր հետ կապված չի։ Հա, բան չի, այսինքն չունեմ ես կոճակ, մենք ունենք քաղաքական գործիչներ, որ կարծում են իրենք ունեն այդ կոճակը, որ սեղմեն եւ Ռուսաստանը չգնա հետո, սեղմեն եւ Ռուսաստանը հետ գա։ Ռուսաստանը դուրս գալ Հարավային Կովկասից, վերապրենք առանց այլ երկրների գաղութ դառնալու եւ մեր կյանքը եւ արժանապատվությունը եւ ազատությունը հարցականի տակ դնելու։ Շնորհակալ եմ ասուրվա զրույցի համար, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, նաև ձեզ, որ մեզ հետ էիք այս մեկ ժամվա ընթացքում։ Արմեն Հովհաննիսյանը քաղաքական վերլուծաբանն էր, պատասխանում մեր հարցերին եւ ներկայացնում իր մեկնաբանությունները։ Զրույց վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ընձեզ։